Հայրենասիրությունը ենթարկվել է նրանց կողմից ուղղակի բացարձակ դեմարշի, երբ որ ասում են հայրենասիրությունը ուղղակի պաթոս է, տղաները զոհվել են հանուն ոչնչի, ազգը ենթարկվել է նրանց կողմից բացահայտ ուղիղ դեմարշի, պատմությունը ենթարկվել է ուղիղ դեմարշի, ապագան ենթարկվել է ուղիղ հարձակման, կրթությունը, տեսեք, մարդը որ ասում է կրթվելը նորաձև է, մի անգամից ցուցաբերում է այնպիսի վերաբանը պահվածք եւ այնպիսի կերտվածք, որ յուրաքանչյուր մարդ իր հերթին ասելով ձեռ ենք առնում, մենք հիմա ձեռ ենք առնում կրթությունը, նորաձևությունը եւ մարդկային գիտակցության մեջ չի միանում այն փաստը, որ սա կրթության եւ նորաձևության հետ կապ չունի։ Ստացվում է, որ բոլորը նվազեցնում են, փոքրացնում են, արհամարհում են այդ բոլոր կոնստրուկտները։